Ավտովարողների պաշտպանության լիգան իշխանությունից պահանջում է կապի տրանսպորտի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանին չվերանշանակել նախարարի պաշտոնում։ Ավտովարողները դժգոհ են նախարարից, որ նա չի ստեղծում նախարարությանը կից հասարակական խորհուրդ, ինչը նաև օրենքի պահանջ է, լիգայի նախագահ Տիգրան Հովանեսյանը նշում է։ Նախարարը չի ստեղծում հասարակական խորհուրդ, որպիսի այնտեղ ընդգրկվեն 10 անհատ տաքսու վարորդներ, բարձրաձայնեն իրենց խնդիրները, ամոթանք տանք այն, ինչ կատարվել է առ այսօր, այն բիզնես ցեղասպանությունը, որ իրականացրեցին դեղին համարանիշներով տաքսու վարորդների նկատմամբ, այն խայտառակ օրենքները, գրանտներ շահելով, որ իրականացրին առ այսօր տաքսու ոլորտի նկատմամբ, երբ որ ամբողջ Հայաստանի շրջաններում ոչ մի օրինական տաքսի գոյություն չունի, իսկ քաղաքում օրինականացված 10% տաքսու վարորդները չեն վճարել իրենց ուրեմն պետական տուրքերը և մեղադրելով նախարարությանը հերթական անգամ խաբելու մեջ պահանջում են, որպեսզի այդ գումարները համաներում տրամադրեն այդ գումարների նկատմամբ։